այսօր նամակներ եք հանձնելու, բայց որքանով եք վստահ, որ Փաշինյանին ՔՊ-ն կհանձնի ձեզ։ Ուրեմն մենք ՔՊ-ից որպես կուսակցություն կամ խմբակցությունից որպես խմբակցություն որևէ ակնկալիքներ չունենք։ Մեր ակնկալիքները վերաբերում են ազգային ժողովի պատգամավորներից։ Այն, ինչի վերաբերյալ, որ մենք այսօր պատրաստում ենք նամակ հանձնենք ազգային ժողովի պատգամավորներին, դուրս է որևէ կուսակցության եւ դուրս է որևէ խմբակցության իրավասությունների շրջանակներից եւ վերաբերելի է բացառապես պատգամավորի, որպես ինքնավար պաշտոն զբաղեցնող, քաղաքական պաշտոն զբաղեցնողի պաշտոնական պարտականություններից։ Հետևաբար պատգամավորը ՔՊ խմբակցության անդամ է, Հայաստան խմբակցության անդամ, Պատիվ ունեմ խմբակցության անդամ, թե խմբակցությունից դուրս եկած անկախ պատգամավոր, այդպիսիք նույնպես կան։ Այդ գործընթացից ինչից որ մենք ակնկալում ենք, որ իրանք պիտի որոշում կայացնեն, դրա իրենց այդ կարգավիճակի հետ որևէ կապ չունի։ Հետևաբար այստեղ անհատական պատասխանատվության հարց է եւ պատահական չի, որ մենք այսօր ազգային ժողովին հանձնում ենք ոչ թե բաց նամակ ուղղված պատգամավորներին, ոչ թե նամակ ուղղված խմբակցությունների ղեկավարներին, այլ անհատապես 107 նամակ ուղղված 107 պատգամավորներին, նշելով նրանց անուն, ազգանուն, հայրանունները, ակնկալելով նրանցից յուրաքանչյուրի անհատական քաղաքական որոշումն ու քաղաքական Իսկ հիմա սպասելիքներ կան այնուամենայնիվ եւ ընդդիմադիր խմբակցություններից ստացել եք որոշակի ազդակներ, իրենք Նամակները դեռ չենք հանձնել, ինչ ազդակ Առանձին զրույցներ չեն եղել եւ այս օրերին օրինակ իրենք անդրադառնում են թեմաների, ինչ տպավորություն Իրենք գիտեն այն իմաստով, որ մենք այդ անվստահություն հայտնելու գործընթացի մասին բարձրաձայնվել է, պարոն Մայլյանը նաև այսօրվա մեր իրադարձության մասին է հայտարարել եւ շնորհակալ ենք, որ արձագանքել եք, որ հանձնել ենք, եթե էլ է դարձել արձագանք։ Բայց մենք չենք շտապում հիմա իրանց մինչև հիմիկվա արտահայտած դիրքորոշումներից եզրահանգումներ անել։ Նամակը կստանան, մենք չնայած որ իրանք երկար ժամանակ ունեն այս թեմայով որոշում կայացնելու, բայց եւս 10 օրյա խել 2022 թվի օգոստոսի 2-ից։ Պարոն Ղազարյան, դուք ասում եք անհատ պատգամավորներին է վերաբերում, հա, կապ չունի խմբակցությունը, բայց իրենք լինելով խմբակցության, այսինքն թիմի անդամ, պարտավոր են այդ հարցը քննարկել իրենց թիմի հետ, իրենց խմբակցության հետ եւ խմբակցության միասնական դիրքորոշումը լինի։ Բա որ օրինակ Պատիվ ունեմից, օրինակ, չգիտեմ, պայմանական Տիգրան Աբրամյանը միանձնյա որոշի նախաձեռնել, մենք զանգենք Հայկ Մամիջանյանին, ասենք դուք տեղյակ եք, օրինակ, կամ Հայաստան խմբակցություն Սեյրան Օհանյանին ասենք տեղյակ եք, որ օրինակ, չգիտեմ, Ասպրամ Կրպեյանը նման նախաձեռնությամբ է հանդես եկել, պայմանական անուններ եմ ասում։ Ինքը կասի չէ, տեղյակ չեմ, Ասպրամ Կրպեյանը միանձնյա է որոշել, հա, այդպես որ ոնց է լինում։ Այո, այդպես էլ լինում է։ Հիմա պատասխանեմ ձեր հարցին, էլի, թե ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքը հստակ նախատեսում է դեպքերը, երբ որ խմբակցությունը պիտի որոշում կայացնի։ Եվ դուք ինձ լսում եք, թե Հա, լսում եմ, լսում եմ, չէ, չէ, լսում եմ, մի հատ լսում եմ։ Երկուսով է ճիշտ։ Բանը, դեպքեր կան, երբ որ խմբակցությունն է որոշումներ կայացնում։ Դեպքեր կա, երբ որ պատգամավորը ինքն է միայնակ որոշում կայացնում։ Հիմա այս գործընթացի վերաբերյալ խմբակցության դիրքորոշում չի նախատել։ Եթե պատգամավորները իրենք իրանց ներքին համերաշխությունից, Քվեարկության համար քվեարկության համար էլ չի նախատեսում։ Վերջում որ քվեարկեն, վերջում Ամեն պատգամավոր անհատապես իր որոշումը կայացնում է։ Պարոն Ղազարյան, Անհատ պատգամավորի ինստիտուտը ձևավորվել, ինչի՞ են մարդիկ խմբակցություններ ձևավորել։ Ասում եմ էլի, ազգային ժողովի կանոնակարգը դեպքեր ունի նախատեսած, երբ որոշումները կայացնում են խմբակցությունները։ Օրինակ, ասենք Հայաստան եւ Պատիվ ունեմ խմբակցությունները իմ թեկնածությունը առաջադրել են մարդու իրավունքների պաշտպանի պաշտոնում, չէ՞։ Առանձին վերցրած պատգամավորներ այդ որոշումը չէին կարող կայացնել։ Որոշումը կարող է կայացնի խմբակցությունը, կանոնակարգը դա նախատեսում է։ Անվստահության գործընթաց սկսելու կամ դրա վերաբերյալ դիրքորոշումը արտահայտելու համար միանալ դրան, թե չմիանալ, քվեարկությանը կողմ քվեարկել, թե դեմ, թե չմասնակցել քվեարկության, դա պատգամավորի անհատական որոշման տիրույթ է։ Այնտեղ խմբակցությունը որևէ իրավասություն չունի։ Ձեր դիմումի մեջ նշել եք, թե ով է ձեր վարչապետի թեկնածուն, որ մարդիկ իմանան, եթե Նիկոլ Փաշինյանին հեռացնելու գործընթաց է սկսվում, ում եք տեսնում վարչապետի Շատ լավ։ պաշտոնում։ Ուրեմն Օրենքը նաև դա է նախատեսում։ Հիմա ես ձեզ ներկայացնեմ մեր գրության հակիրճ բովանդակությունը, կարող եմ դա էսի այն օրինակն է, որը ծրարի մեջ չի, էլի, կարող եմ նաև ձեզ տրամադրել ծանոթանալ։ 107-ը, այո, անհատապես յուրաքանչյուրինը իր համար։ Ստեղ գրած է այս գործընթացի հիմնավորումները, հղում անելով Սահմանադրության 88-րդ հոդվածին, 94-րդ հոդվածին, 146-րդ հոդվածին եւ բնականաբար 115-րդ հոդվածին, այսինքն հիմնավորումներն է ներկայացված եւ կցված է ազգային ժողովի որոշման նախագիծը, կոչվում է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին անվստահություն հայտնելու մասին ազգային ժողովի որոշման նախագիծ։ Այստեղ որոշման տեքստը գրած է, բաց է թողնված վարչապետի անունը լրացնելու տողը։ Ինչի համար, որովհետև թե ով կարող է լինել վարչապետի թեկնածու, դա կարող է որոշել միայն այն պատգամավորը, ով որ այս նախաձեռնությունը հեղինակի։ Հետևաբար ես չեմ կարող ասել, այ օրինակ դուք էս ինչ մարդուն առաջադրեք, որովհետև դա պատգամավորների իրավասության հարց է։ Իրանք է կորոշեն, թե ում են առաջադրում վարչապետի թեկնածու։ Ներողություն, պարոն Ղազարյան, այստեղ տեսնում ենք հենց այդ պատահական առաջին ծրարը անում։ Վաղարշակ Հակոբյան, հենց ոնց է մեր մարզի պատգամավորը, ՔՊ-ից։ Հիմա օրինակ Վաղարշակ Հակոբյանը, ես օրինակ լրով ստորագրում եմ, ասում իսով արա, ինքան։ Հիմա օրինակ Վաղարշակ Հակոբյանը ինչ է կարծում, Նիկոլ Փաշինյանին անվստահություն կհայտնի, թե ոչ։ Ու եթե նոր վարչապետի թեկնածու առաջադրի, կարող է էլի միամիտ նույն Նիկոլ Փաշինյանին առաջադրի, ինչ է։ Չէ, դե եթե այտենց Բայց եթե դուք թողում եք, հա, իրանց, հա, ասում եք, որ իրենց իրավունքն է։ Նիկոլ Փաշինյանին չի կարա հայտնի, որովհետև եթե Նիկոլ Փաշինյանին պիտի հայտնի, նա նախաձեռնություն չի ցուցաբերի։ Պետք է պարզ է, որ այտենց է։ Իսկ հիմա հետևյալ, դուք ասում եք, քանի որ ես ձեր հարցի տրամաբանությունը հասկանում եմ։ Օրինակ Ալեն Սիմոնյանը, օրինակ, կհայտնի անվստահություն։ Հենց առաջին համարը հենց իրանն է, ես իմ ձեռքի տակ Ալեն Սիմոնյան։ Հիմա ասենք ձեր հարցի տրամաբանությունը հասկանում եմ։ Երբ ասում եք Ալեն Սիմոնյանը ՔՊ վարչության անդամ է, Նիկոլ Փաշինյանը ՔՊ վարչության նախագահն է, իրանք մի կուսակցություն են։ Հոգու խորքում կարող է ուզենա ինքը։ Հա, բայց դժվար է։ Հիմա մենք Ալեն Սիմոնյանից կամ մյուս 106 պատգամավորներից ոչ մի պահանջ լրացուցիչ, քան իրանց պարտականություններն է, չունենք։ Այսինքն մենք իրանց չենք ասում, դուք էս արեք, էն արեք, ես սենց եմ ուզում եք, մենք ասում ենք կլինի մենք իրար հետ մի հատ պարոն Ալեն Սիմոնյանը եւ մյուս Վաղարշակ Հակոբյան։ Կլինի մի հատ իրար հետ մեր երկրի սահմանադրությունը ու կարդանք։ Մեր երկրի սահմանադրությամբ ասում է, որ ազգային ժողովը վերահսկում է կառավարության գործունեությունը։ Կառավարությունը դա այն մարմինն է, ով որ իրականացնում է պետության ներքին եւ արտաքին քաղաքականությունը կառավարության ծրագրի հիման վրա։ Հիմա բացում են կառավարության ծրագիրը կա։ Այն ինչ որ դուք Նիկոլ Փաշինյանը գրել է, այն ինչ որ դուք հաստատել չեք ասում նոր ծրագիր հաստատեք, մեր այս գաղափարները դուք չէ, ինչ եք հաստատել։ Հիմա եթե պարզում է, որ Նիկոլ Փաշինյանի գրած կառավարության ծրագրում դրույթները չի կատարվում, մեր երկրում էլ միայն դուք որպես պատգամավոր կարող եք վերահսկել կառավարության գործունեությունը։ Եվ եթե բացահայտում եք, որ ծրագիրը չի կատարվում, մենակ դուք կարաք անվստահություն հայտնել։ Այդ ձեր պարտականությունն է։ Այսինքն դուք ուզում եք Ալեն Սիմոնյանին համոզել, որ Նիկոլ Փաշինյանը վատ է աշխատում եւ դուք ամբողջ թիմով վատ եք աշխատում, պետք է հեռանաք։ Այդ եք ուզում։ Այս պահին քննարկում է ոչ թե պարլամենտի հեռանալու հարցը, այլ վարչապետին հեռացնելու հարցը։ Դա շատ դրա, այսինքն մեկ գումարման ընթացքում 5 տարվա ազգային ժողովը կարող է սկզբունքորեն 5 անգամ վարչապետ փոխել։ Այսինքն մի տարի կառավարությունը պաշտոնավարում է, մի տարի հետո արդեն ազգային ժողովը կարա նախաձեռնի վարչապետին անվստահություն, վարչապետին փոխում են, նոր վարչապետ են նշանակում, որպեսզի իրենց ծրագիրը կատարվի։ ՔՊ-ից ինչ որ ազդակներ, Ալենը կլինեն, մյուսները, Վաղարշակը կլինի, իրենց ազդակներ ստացել եք, որ այ Նիկոլ Փաշինյանը մի քիչ այդքան էլ լավ չի աշխատում, կարելի է իրեն հեռացնել։ Որևէ Առայժմ չենք ստացել, որովհետև դեռ նոր պիտի ստանանք։ Հիմա ասենք թե երբ տարիների ընթացքում ստացել եք, որ այդ ինչ ակնկալիք ունեք, որ իրանք ՔՊ-ն ինչ որ ձևով կմիանա ձեզ։ Այս տարիներին ինչքանով որ մենք հետևում ենք ՔՊ-ի գործունեությունը, իրանք ոնց որ թե հետևյալ մոտեցում ունեն, որ անկախ դրանից թե Նիկոլ Փաշինյանի կառավարությունը ինչ արդյունքներ ա ունենում, ծրագիրը կատարում ա թե չի կատարում, լավ ա կատարում իր պարտականությունները թե չէ, իրենք իրեն ցուցաբերել են անվերապահ աջակցություն։ Մինչև հիմա Նարեկ պարոն Մայլյան, հա, մոտենա, իրան էլ մի քանի հարց ուղենք, եթե դուք ավարտեցիք։ Միտքս ավարտը, այսինքն իրանք էդ են ցուցա, բայց դա հակասահմանադրական մոտեցում է։ Հիմա մենք իրանց հետ պետք է քննարկենք եւ իրանց բերենք սահմանադրական կարգավորումների դաշտ, առանց նոր պահանջների։ Փաշինյանի մերժելու դաշտ եք ուզում բերել։ Վարչապետին անվստահություն հայտնել, Նիկոլ Փաշինյանը էլի կարա մնա իրանց կուսակցության վարչության, մենք իրանց կուսակցության հետ գործ չունենք, մենք գործ ունենք պետական պաշտոնյաների հետ, իրանց պարտականությունները կատարող պաշտոնյաների հետ։ Շնորհակալություն։ Առանց